Եվ այսպես դատախազությունը հայտնում է, որ քրեական գործ է հարուցվել պատերազմում զոհված զինծառայողներից մեկի ծնողի հաղորդման հիման վրա, որի շրջանակում ձերբակալվել է հրամանատարը։ Ըստ հաղորդման նա անօթաչու թռչող սարքի ձայնի լսելիության պայմաններում հրաման է տվել ավտոմեքենայից իջած եւ ցրված զինվորներին նստել ավտոմեքենան եւ շարունակել ճանապարհը։ Դրա հետևանքով ԱԹՍ-ի հարվածից զոհվել է 18 զինվոր։ Քննությունը պետք է պարզի, թե ինչ է եղել իրականում եւ ինչու։ Գործ ունենք սարսափելի ոչ կոմպետենտության, անպատասխանատվության, հանցավոր անփույթության, թե որևէ այլ բանի հետ։ Միևնույն ժամանակ ողբերգական դրվագը արտահայտում է Արցախի դեմ պատերազմում հայկական պարտության շերտերից մեկը։ Հակառակորդի ԱԹՍ-ները թույլ չեն տվել հայկական զինուժի ծավալում։ Դա բերել է այսպես ասած կոնվենցիոնալ պատերազմում թշնամու առավելության։ Իհարկե, դրան հասել են ոչ միայն ԱԹՍ-ների, այլ նաև ինտենսիվ չափազանց խիտ հրթիռահրետանային հարվածների եւ արկակոծման միջոցով։ Զոհերի թվում եղել են կրտսեր սպայակազմի մեծ թվով ներկայացուցիչներ, ինչն իր հերթին քանդել է հրամանատարական ուղղահայացը։ Դատելով պատերազմի մասնակիցներից շատերի պատմություններից ուրվագծվում է գլխավոր խնդիրը, ինչը իհարկե դեռևս պետք է ստանա մասնագիտական հաստատում կամ հերքում։ Խոսքը կառավարման համակարգի մասին է։ Հարավում պաշտպանական գծի ճեղքումը ինքնին թերևս չունենար վճռորոշ ազդեցություն հետագա փլուզման հարցում, եթե դրանից հետո չփլուզվեր պաշտպանական կառավարման համակարգը, տարբեր օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով։ Սա էլ իր հերթին մասնագիտական դիտարկման եւ ուսումնասիրության առարկա է։ Սակայն գլխավոր խնդիրը թերևս այն է, որ հայկական բանակի կառավարումը հետխորհրդային ժամանակահատվածում հիմնվել է ռուսական մոդելի վրա, ինչը գործնականում անկենսունակ է մոբիլ պատերազմների պարագայում։ Ընդ որում դա վերջերս հայտարարել է նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը, հորդորելով զինուժին ուսումնասիրել ժամանակակից պատերազմների փորձը։ Խնդիր է նաև ռուսական սպառազինության որակների հարցը, որը նույնպես խոստովանում են ռուսական շրջանակները։ Իսկ Արցախի դեմ պատերազմը եղել է մոբիլ։ Հայկական բանակը այլ պատերազմ չէր էլ վարելու։ Ըստ այդմ հայկական բանակի կառավարման հիմքում պետք է դրվեր մոբիլ պատերազմի տրամաբանությունը։ Պետք է նկատել նաև, որ եղել են այդպիսի փորձեր ՆԱՏՕ-ի հետ աշխատանքի համատեքստում, սակայն դրանք չեն անցել կոսմետիկ մակարդակից այն կողմ։ Առավել եւս այն բանից հետո, երբ Ռուսաստանը ստիպեց Հայաստանին էապես սահմանափակել ՆԱՏՕ-ի հետ գործակցության ծավալը, ներկայում Հայաստանի առաջ նոր բանակի խնդիր է։ Կկարողանա Հայաստանը լուծել այդ հարցը Ռուսաստանից անկախ։ Խնդրում ենք պարտադիր ծանոթացեք այն կարևոր տեղեկություններին, որը կներկայացնենք հաջորդ թիվ։ Թուրքական ԱԹՍ-ները Հադրութի անտառներում հայտնաբերելու են հայ ինքնապաշտպանության ճամբարները։ Մոսկվան տվեց համաձայնություն։ Շարունակում ենք վերլուծաբան Պավել Դալաքյանի մեկնաբանության շարքը Հայաստանի շուրջ ծավալված ռուս-թուրքական շփումների վերաբերյալ։ Շատ մտահոգիչ նոր տարեր են ի հայտ գալիս։ Անտառաշատ լեռնային գոտում պատասպարվող հայ զինյալների մասին տեղեկությունները ուղղակի կհաղորդվեն Բաքվին, պատժիչ գործողություններ ծավալելու նպատակով։ Մոսկվա-Անկարա թեժացող կապի հանգամանքով Հայաստանի արցախյան եւ ոչ միայն արցախյան մասի վրա մահացու վտանգ է կախվում։ 1921-ից 2021 Արյունոտ Հոբելյանին ընդառաջ սպասվում են նոր հարձակումներ Հայաստանի վրա։ Դեկտեմբերի 29-ին Սոչիում կայացած Լավրով-Չավուշօղլու հանդիպմանը ընդառաջ, որը պիտի նախապատրաստի 1921 թվականի Մոսկովյան պայմանագրի 100-ամյա Հոբելյանին նվիրված Պուտին-Էրդողան հանդիսավոր հանդիպումը։ ՌԴ ԱԳՆ-ն տարածել է ավելի քան անկեղծ մի տեքստ։ Մեջբերենք Հադրութի եւ Շուշիի վիճարկելի շրջանին վերաբերող հատվածը լրիվ։ Ուշադրության կենտրոնում կլինի Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում հրադադարի վերահսկման եւ բոլոր ռազմական գործողությունների վերահսկման ռուս-թուրքական համատեղ կենտրոնի գործունեությունը։ Մենք ՌԴ կառավարությունը այս կենտրոնը համարում ենք հետ հակամարտային կարգավորման օժանդակ մի տարր, ի հավելումն ռուս խաղաղապահների առաքելությանը եւ այլ գործողություններին։ Նրա խնդիրները, ինչպես հայտնի է, ներառում են իրավիճակի մոնիտորինգ, տեսողական դիտարկման մեթոդների միջոցով, մասնավորապես անօթաչու թռչող սարքերի օգտագործմամբ խախտումների վերաբերյալ տվյալների հավաքում, ամփոփում եւ ստուգում։ Նշենք, որ ի տարբերություն Մոսկվայի, Բաքուն եւ Անկարան ռուս-թուրքական մոնիտորինգը համարում են անմիջապես Բաքվի զու օժանդակող ինքնուրույն մարմին։ Այսպես թե այնպես մոսկովյան թույլտվությամբ այժմ թուրքական թայ անկա անսպառազեն հետախուզական ԱԹՍ-ների համար ողջ Արցախ
Արցախի շրջանի օդը բաց է լինելու, իսկ իրազեկման կապուղիները Աղդամի հետ անարգել։ Աղդամը, ինչպես եւ ողջ Արցախը, հիշեցնենք ՌԴ նախագահ Պուտինի չդադարող հայտարարությունները այսպես կոչված Ադրբեջանի անբաժան մաս են։ Ուստի հաղորդակցությունը Աղդամից Բաքու եւս անարգել է։ Այսպիսով Բաքուն եւ Անկարան Ռուսաստանի թույլտվությամբ հնարավորություն են ստանում արգելափակել հայկական որևէ նախաձեռնություն Արցախում եւ սահմանակից Սյունիքում։ Ուշագրավ է, որ Արցախում Թուրքիայի կողմից տեղաբաշխվող ահաբեկչական բանդաների եւ ընտանիքների մասին Ռուսաստանը ընդամենը հայտարարություններ է անում, այն էլ առանց Թուրքիայի հիշատակման։ Ռուսաստանի նախաձեռնությամբ Լավրովյան ծրագրի շրջանակներում սանձազերծված Արցախյան երկրորդ պատերազմը ել ավելի է ընդգծել Ռուսաստանի փաստացի ստորադաս դերը Անկարայի հետ հարաբերություններում։ Արցախի հանրապետության ԱԽ քարտուղար Բալասանյանի լավատեսական վերջին հայտարարությունները թամաշաների մասին ըստ երևույթին կոչված էին մեղմելու ռուս-թուրքական հակահայ ծրագրերի շոկային ազդեցությունը հայ հանրության վրա։ Դեպի Հոբելյան սերտացող 100-ամյա թշնամական կապերը ել ավելի սպառնալից են դառնում Նիկոլ Փաշինյանի Facebook-ի անկեղծացումից ակնհայտ դարձած իրողությամբ։ Արկա է հուզական ձգձգվող հոգեվիճակ կամ պատերազմող երկրի կարգավիճակին, հատկապես արտաքին հարաբերությունների բաժնով, ի սկզբանե անհարիր ընդհանուր պատկեր։ Նկատառումներ Ղարաբաղի ԱԽ քարտուղարի հայտարարությունների վերաբերյալ։ Լեռնային Ղարաբաղի ԱԽ քարտուղարի ազդարարած բարեփոխումների կապակցությամբ ինձ հուզում են ոչ սոցիալական ցանցերը կամ աղանդները, այլ ուրիշ հարցեր ու խնդիրներ։ Տվյալ թղթում առկա են առավել կարևոր երկու խնդիրներ ըստ իս։ Առաջին՝ Ղարաբաղի կարգավիճակը։ Ինչպիսին է Ղարաբաղի կարգավիճակը։ 1991 թվականից դե ֆակտո գոյություն ունեցող Արցախի հանրապետությունը դադարեց իր գոյությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ին ՌԴ, Ադրբեջանի եւ Հայաստանի միջև եռակողմ կապիտուլյացիա զինադադարի կնքումից հետո։ Արցախը մերժված է որևէ կարգավիճակ ունենալուց, այսինքն կարգավիճակն ու պետությունը ոչնչացված են պատերազմի արդյունքում։ Այդ դեպքում ինչ կարգավիճակ ունի Արցախի փոխարեն Լեռնային Ղարաբաղ գոյացումը։ Արևմուտքի երկրները պնդում են վերադառնալ 1994 թվականի իրավիճակին, բայց բոլոր ստորագրողները եւ նույնիսկ Արցախի երբեմնի նախագահ Արայիկ Հարությունյանը չեն ընդունում տվյալ մոտեցումը, հրաժարվում են հանդիպել արևմտյան դիվանագետների հետ։ Հարցադրումից խուսափելու չկամությունը չի վերացնում այն եւ հարկ կլինի կողմնորոշվել որոշակիության եւ հստակ դիրքորոշման բացակայության պայմաններում ձևավորված ռեժիմը ես անվանում եմ օկուպացիոն ադմինիստրացիա, բայց պատրաստ եմ լսել եւ քննարկել այլ մոտեցումներ։ Երկրորդ՝ փոխհարաբերությունները Հայաստանի Հանրապետության հետ։ Մինչ այսօր Հայաստանի Հանրապետությունն ու Արցախը ստեղծել էին դե ֆակտո միավորված պետություն, պաշտպանության, անվտանգության, ներքին գործերի, դատախազության, ուժային բլոկ, ֆինանսների եւ հարկերի, կրթության, սոցիալական, առողջապահության եւ այլ ոլորտների միասնական հաստատություններով։ Լեռնային Ղարաբաղի ԱԽ քարտուղարը խոսում է ուժային բլոկի վերաենթարկեցման մասին, ինչը նշանակում է միասնական հրամանատարությամբ եւ կառավարմամբ միացյալ պետության անվտանգության համակարգի դե ֆակտո կազմաքանդում։ Կցանկանայի հստակություն դե ֆակտո միավորված պետության մնացյալ այլ հաստատությունների վերաբերյալ։ Կա արդյոք գիտակցում, որ հարկ կլինի կողմնորոշվել եւ նրանց հարցում։ Եթե այո, ապա ինչպես։ Լեռնային Ղարաբաղը կանցնի այլ արժույթի, կփոխի հարկային համակարգը, դուրս կգա միասնական կրթական համակարգից եւ սոցիալական նպաստների վճարումից, որևէ մեկը պատրաստվում է ձևակերպել եւ տալ պատասխաններ տվյալ հարցերին։ Առաջին հերթին Հայաստանում, որը հաջորդականորեն գնացել է ՀՀ եւ Արցախի դե ֆակտո միավորմանը, գիտակցաբար շրջանցելով։ Հիմա այս մասին հանգիստ կարելի է խոսել։ Պետությունների միջև փոխհարաբերությունների իրավաբանական ձևակերպումը։ Այժմ ահա Արցախի փոխարեն Լեռնային Ղարաբաղ։ Ինչպես են դասավորվելու հարաբերությունները, ինչպիսին է Հայաստանի վերաբերմունքը հարաբերությունները վերանայելու Լեռնային Ղարաբաղի ազդարարած մտադրությունների նկատմամբ։ Ինչ է մտածում Հայաստանի անվտանգության խորհուրդը, ինչ են մտածում ՊՆ-ն, ԱԱԾ-ն, ՀՀՎ-ն, ինչ կարծիքի է ֆինանսների նախարարությունը։ Գործադիր իշխանության ղեկավարին հարցնելու իմաստը չեմ տեսնում, բայց պետության ողնաշարը կազմող հաստատությունների ղեկավարներն այո, պարտավոր են տալ գեթ որևէ մեկնաբանություն ըստ իս, թե պետական այրերը թքած ունեն։ Մեր աչքի առջև հայկական պետականության զարգացումը 30 տարով ետ են շպրտում 1989-ից 90 թվականներ, երբ լղիմը լուծարվեց եւ փոխարինվեց հատուկ կառավարման կոմիտեով, Վոլսկու ղեկավարությամբ
կառավարությամբ, իսկ Հայաստանի անկախության հռչակագիրը դեռ ընդունված չէր, եւ երևում է հայկական պետությունում ոչ ոք սա չի տեսնում, որևէ մեկը դրա հետ գործ չունի։ Աղանդները կարգել են, ինչպիսի ուրախություն։ Հրաչյա Արզումանյան, Երևան։ Մակրոնը չի կարող ձևացնել, թե ոչինչ չի պատահել։ Պարոն Թորանյան, Ֆրանսիայի եւ Ռուսաստանի նախագահները քննարկել են Արցախյան հարցում ստեղծված վիճակը եւ անելիքները։ Տեսակետ կա, որ Ֆրանսիա-Ռուսաստան գործակցությունը պետք է արտահայտվի Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի աշխատանքի աշխուժացումով։ Մինսկի խմբի համանախագահների շրջանակում արդյոք աշխուժացում սպասում եք, երբ օրինակ Մինսկի խմբի համանախագահները եկան Հայաստան, սակայն Մոսկվայի համանախագահը ոչ։ Թորանյան, Մոսկվան տպավորություն չի ստեղծում, թե ցանկանում է վերակենդանացնել Մինսկի խումբը, չնայած Պուտինի որոշակի պնդումներին։ Դեկտեմբերի 29-ին Սոչիում նախատեսված Լավրովի եւ Չավուշօղլուի հանդիպումը ավելի շուտ տպավորություն է ստեղծում, որ Թուրքիան եւ Ռուսաստանը գնում են դեպի մի ձևաչափ, որը կարող է նմանվել Սիրիայի համար Աստանայի։ Ամեն ինչ կախված կլինի Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի քաղաքական կամքից, պաշտպանելու Մինսկի ձևաչափը, որի համար նրանք ստացել են մանդատ եւ որի համար իրենք պատասխանատու են, ինչպես հակամարտող կողմերի, այնպես էլ Հայաստանի եւ ԱՄՆ-ի նկատմամբ։ Հարց. հնարավոր է, որ Մակրոնը Պուտինից փորձել է հետաքրքրվել ՌԴ համանախագահի բացակայության մոտիվների մասին։ Թորանյան, կարծում եմ, որ այդպես է։ Ֆրանսիան ազդվել է Լեռնային Ղարաբաղի իրավիճակից։ Դա ցույց է տվել օրենսդիր իշխանության Սենատի եւ ազգային ժողովի ներգրավմամբ, նույնիսկ եթե դրանք ցանկություններ են, որոնք չեն պարտավորեցնում գործադիրին։ Մակրոնը չի կարող ձևացնել, թե ոչինչ չի պատահել եւ ձեռքերը լվանում է խնդրից։ Հարց. Ֆրանսիան այս փուլում ինչ կարող է անել Արցախի միջազգային ճանաչման հարցում եւ արդյոք հաջորդ քայլը խորհրդարանից հետո հայտնի բանաձևի հետ կապված կարող է դրական եզրակացության արժանանալ հենց Մակրոնի կողմից, որքանով է դա հավանական։ Թորանյան, եթե պատերազմի իրականացման ավարտից հետո Ֆրանսիան ստիպված լինի բախվել մեկ այլ հետեւյալ հանցագործության՝ Ռուսաստանի համանախագահի կողմից Մինսկի խմբի առաքելությամբ հաստացի վերացմանը, ապա այն իրավասու կլինի ինքնուրույն շարունակել իրական գործին այս պայմաններում եւ քանի որ բռնությունը տիրում է օրենքին, այս իրագործելի արդյունքը կարող է լինել Արցախի հանրապետության ճանաչումը։ Սա կարձագանքեր Սենատի եւ ազգային ժողովի կողմից արտահայտված ցանկություններին եւ կմտցներ այլ ճանաչումներ ամբողջ աշխարհում։ Հարց. հայ-ֆրանսիական հարաբերությունների բարելավման ուղղությամբ 2021-ին ինչ քայլեր պետք է իրականացվեն Սփյուռքի եւ Հայաստանի կողմից։ Թորանյան, Ֆրանսիայում հայ համայնքը շատ ակտիվ էր այդ թեմայի շուրջ եւ պետք է շարունակի նույն ակտիվությունը ցուցաբերել։ Հայաստանը նաեւ ակտիվացրել է իր ժեստերը Ֆրանսիայի նկատմամբ, մասնավորապես ֆրանկոֆոնիայի անդամ դառնալու միջոցով։ Մենք ունենք դեսպան, որը մասնավորապես մոբիլիզացված է երկու երկրների հարաբերությունները բարելավելու համար։ Գնդակը Ֆրանսիայի դաշտում է։ Նա ուներ ուժեղ խոսքեր, մարդասիրական նախաձեռնություններ, որոնք պետք է ողջունել։ Նա պետք է ավելի հեռուն գնա քաղաքական եւ դիվանագիտական ճանապարհով եւ համոզի իր հարևաններին դուրս գալ իրենց կաղապարներից, քանի որ Թուրքիայի համար դաշտը բաց թողնելը չի խանգարի բուն Եվրոպայի անվտանգությանը։